Ողջույն բարեկամներ, մի թեմայի մասին եմ ուզում խոսել, որ կարծում եմ շատ կարևոր է։ Գիտեք, որ վերջի 1 ամսում մենք մեր ներկուսակցական քարոզարշավին էինք եւ պատրաստվում ենք մեր համաժողովի ժամանակ հերթական քվեարկությանը ցուցակի եւ այդ ընթացքում մենք նաեւ շրջում էինք մարզերով եւ հանդիպում մեր քաղաքացիների հետ առիթը հերթական անգամ բաց չթողելու համար։ Ու լինում են իհարկե նաև քաղաքացիներ, որոնք չեն կիսում մեր հետ իրենց քաղաքական հայացքները կամ ավելի մեր քաղաքական հայացքները չեն կիսում։ Եվ լինում են երբեմն նաև, այսպես ասած, միջադեպեր, երբ որ նրանք են կտրուկ մեզ ինչ որ բանում հանդիմանում, մենք ենք երբեմն ավելի կտրուկ լինում նրանց նկատմամբ։ Եւ դա դառնում է քննարկման առարկա եւ երեք մի միջադեպ եղավ մետրոպոլիտենում, որին ես կրկին ներկա էի ու գրեթե բոլորին անձամբ ներկա եմ եղել։ Իդեպ մի հատ էլ երրորդ մասում եղավ, բայց դրա մասին երևի այլ առիթով։ Ու տարբերությունների մասին եմ ուզում խոսել այդ միջադեպերից հետո վարքագծերի, հա։ Տեսեք, երբ որ նույնիսկ մենք շատ էմոցիոնալ են գտնվում տարբեր հարցերում, հետո հասկանում ենք, որ միգուցե այդ էմոցիաները վիրավորել են մեր որևէ հայրենակցի, անկախ իդեպ քաղաքացիությունից, մենք դա գիտակցելով նաև ներողություն ենք խնդրում, որտեղ դրա համար պետք է ուժ դրա համար է պետք ուժ եւ համարձակություն։ Ի տարբերություն շատ այլ քաղաքական ուժերի եւ նաև հենց այդ քաղաքացիների, որտեղ օրինակ երեկվա կինը, որի այդ վարչապետը մի փոքր էմոցիոնալ խոսեց, պարզվում է, որ մեր 100,000-ավոր քաղաքացիների անվանել է ժեղ, անեծքներ է թափել նրանց վրա, մեր վրա, վարչապետի վրա, ընտանիքի վրա, բայց ես տենց էլ չնկատեցի այդ ներողությունները նման կերպ մեր 100,000-ավոր քաղաքացիների անվանելու։ Որտեղ են այդ ներողությունները, հարգելի սիրելի քաղաքացիներ մեր, չկան դրանք փաստացի եւ այստեղ է տարբերությունը իրական Հայաստանը առանց բռնության, առանց ատելության խոսքի առաջ տանող մեր քաղաքական ուժի եւ քաղաքացիների եւ հակառակը ատելությունը, բռնությունը եւ կեղծ Հայաստանը ըստ էության առաջ տանողների։ Եկեք չտրվենք այդ մանիպուլյացիաներին, ընտրենք, շարունակենք ընտրել իրական Հայաստանը, խաղաղությունը, տեր կանգնենք այդ ամեն ինչին, ինքնիշխանությանը եւ կառուցենք մեր երազանքների երկիրը, որտեղ կա ժողովրդի իշխանություն եւ միշտ լինելու է ժողովրդի իշխանություն։ Ձեզ բոլորիդ բարի աշխատանքային շաբաթ եմ ցանկանում, լավ եղեք։